Ախպեր, մեր թուղթը ընդ է, գնացեք ընդ է գրեք դուք, Էս ինչ եք գրում դուք։ Էս ինչ է, էս ո՞վ է ձեզ էս հարցը լուծում տալու, էս ինչ եք գրում։ Ոնց է հասցեք, դուք ով եք ներկայացնում։ Մեր կազմակերպած թուղթը այն է, գնացեք ընդ ստորագրեք, խեք։ Հապես դուք ինձ եք հարցնում ես ով եմ։ Իսկ դուք ինչու եք ասում ես ինչ եք։ Բայց հետաքրքիր է, ինչի համար են այս թուղթը գրում։ Ստորագրահավաք են իրար։ Հենա ստորագրահավաքը, էս չի։ Այնտեղ ինչ ստորագրա, ինչի վերաբերյալ է։ Իրանց պահանջները ինչ են ուզում էս մարդիկ։ Տեղյակ եք դուք ինչ են ուզում։ Ես տեղյակ եմ, հա։ Ինչպես Դուք այսքան մարդուց չեք հարցրի, հիմա նոր ինձ եք հարցնում։ Դուք քանի որ ներկայացուցիչն եք գալիս։ Հələ մի հատ ժողովուրդ ջան, տարեք էլ էս միկրոֆոնները, ինչ կլինի։ Մի բան հարցնեմ։ Ուրեմն քաղաքացիները շենքից դուրս Ընկեր, են, դու սա ով ես։ հասարակական նախընկեր չեմ, ես հանուն Ընկեր չես, ինչ ես։ ժողովրդավար պետականության կուսակցության նախագահ Ընկեր Արսեն չես կարալ, Սարգսյանն ես։ եմ։ Բարի եղեք, էթիկան եւ կուլտուրան Դուք պահպանեք։ ով եք։ Չեմ կարծում, որ Դուք ով եք։ Ես Ինչի եք եկել ներկայացա, ես քաղաքականացնում ես քաղաքական ուժի կենցաղային ղեկավար վիճակը։ եմ։ Տվյալ պարագայում եկել եմ Դու- քաղաքացիների Մի հատ մի սահմանադրական ճվային իրավունքը ընկեր, ես քեզնից բարձր կգոռամ։ Ուրեմն մենք իրար չենք ճանաչում։ Հարգելի ոստիկաններ, ապահովեք հասարակական վայրը, մենք հասարակական Դու ոստիկանին վայրում ենք, կանչում ու այս ես, պայծրությամբ դու դուք ոստիկանին խոչընդոտում եք Ինչ է։ իմ սահմանադրական իրավունքը։ Դուք ով եք։ Ես ներկայացա ով եմ, հարգելի։ Հա, դուք ով եք, ես չեմ հասկանում։ Ախր էդ ինձ ոչ մի բան Մի չի րոպե, ասում։ հիմա կզանգահարեմ Ուր ուզում եք նախարարին և զանգի։ կհասկանանք, թե Հա, ինչ եք զանգի։ խոչընդոտում իմ Այս սահմանադրական խնդիրը ինչ իրավունքը։ լուծում ունի, դուք կարող եք Լսեք, մի գոռացեք, խնդրում Ես չեմ գոռում, ես բարձր եմ խոսում պրոստը, որտեղ մարդը ստիպում է, որ սկսեմ բարձր խոսալ։ Հիմա ձեր հետ եմ խոսում։ Այս հիմնարկը ունի տնօրինություն, այս հիմնարկը Ուրեմն ժողովուրդը հավաքվել է, ժողովրդի կամքով է։ Ժողովրդից մեկը քաղաքական ոչ մի երանգ չունի։ Դրա համար էի Բիզնեսը ասում, ներս է պետք աշխատանքային է։ մտնել, ներսում անել էս ամեն ինչը։ Ոչ մի ժողովուրդ ջան, ոչ մի քաղաքական բան չկա։ Լսեք, Քաղաքական ուժի ղեկավար խոչընդոտել քաղաքացիների և իմ սահմանադրական իրավունքը, Հանձնարարությամբ, հրահանգով։ Ամեն ինչ նկարահանվել է, ոչ մեկ չի խոչընդոտել ձեր սահմանադրական Հիմա իրավունքը։ կզանգեմ այնպես է ԵՄ դեսպանին, որովհետև հիմա հարգելի ընկերը ինձ հետ խոսում է նախ իմ քաղաքական իրավունքը ոտնահարելով և փորձում է խոչընդոտել քաղաքացիներին թույլ չտալով, որպեսզի իրենց ստորագրահավաքը և դիմումը ներկայացնեն, որպեսզի ներկայացնեն Ստորագրահավաքը մեզ վերաբերվող բան է, ձեզ չի վերաբերվում։ Լավ, Նարեկ ջան։ Ախր այդ գրողներն են մեղավոր, այ ախր ինչ գործ ունեն այս մարդու հետ։ Ասեք, այնտեղ Ինչպես է այս խնդիրը հնարավոր լուծել։ Մարդիկ հիմա ստորագրահավաքը կանեն, փոխանցենք տնօրեններին, Հիմնավորվել է, թե ինչու են իրենց դուրս հանում շենքից։ իրանց դուրս չեն հանում, իրանց տեղավորում են ուրիշ տեղ, որ այս շենքը, այս մեկ լսեք ժողովուրդ, դուք 10 հոգի եք, հարցեր եք տալի, ես չեմ կարող սաղից լսեմ միանգամից։ Իրանց տեղափոխում են ուրիշ տեղ, իրանց ուզած քառակուսիների մեջ։ Բայց իրենք ուզում են տեղափոխել։ Հա, բայց մի րոպե, այստեղ ոնց ռեմոնտ անեն այս շենքը, ոնց սարքեն։ Դուք վստահ եք։ Իրանք մեջը ու ռեմոնտ անեն։ Հետո վերադառնալու են։ Այդ արդեն չգիտեմ ես։ Մարդկանց մտավախությունը Հիմա լսեք, չգիտեմ, որովհետև ստորագրահավաքը դրա համար է արվում, որ իրանք իրանց հարցերի պատասխանները իմանան։ Իսկ ում է ուղղված այդ Ում, ստորագրահավաքը։ տնօրեններին, Դուք ում ում եք պետք է ուղղված լինի այս մարդուն, որ ստեղ էր մոտ։ Չէ, չէ, նկատի ունեմ այդ մարդը, օրինակ, ստորագրահավաքը ասաց կառավարությանն է ուղղված։ Ձերը, օրինակ, կարող է պարոն Սուքիասյանին փոխանցվել կամ չգիտեմ, ով է տնօրեն ներկայ։ Այս շենքը սեփականատեր ունի, կառավարությունը ստեղ ինչ պետք է անի։ Դե հիմա ստորագրահավաքը թող հավաքեն, կփոխանցենք տնօրենին, մեր գործը էդ է, որ փոխանցենք այս մարդկանց պահանջները, թող գնան պատասխանը կստանան։ Մարդիկ ասացին Երևան տոնավաճառ են ասել, որ տեղափոխվեն։ Բոլորին Երևան տոնավաճառում տեղ հատկացվելու է, Ես բոլորը տոնավաճառի չափերը չգիտեմ, չգիտեմ ազատ տեղերը ինչքան է, մաքսիմում ինչ հնարավոր է, այս մարդկանց դուրս չեն թողելու։ Այս մարդկանց ինչ է, ասենց շատ ուզում են, սենց հացից կտրեն, հա։ Երաշխիք են ուզում, որ կրկին Դե սխալ են ասում, էլի։ Լսում եք, իրենք երաշխիք են ուզում, որ կրկին կվերադառնան այս հատված։ Ի վերջո Երևան տոնավաճառը ընկնում է Երեբուրի վարչական շրջանի մեջ։ Ես չգիտեմ, եթե ստեղ ընենց սարքվի, որ իրանց հարմար քառակուսի չլինի, ոնց են վերադառնալու։ Կամ փոքր լինի, կամ մեծ։ Ասում են բրենդներ են այստեղ Դե ես չգիտեմ ինչ անելու, ախր դրա համար է ստորագրահավաքը, որ իրանք իրանց հարցերի պատասխանը իմանան։ Եթե արդեն որոշվել է, որ 3-4 բրենդ են Եթե այստեղ ես բերելու։ չգիտեմ, դուք որտեղից գիտեք կամ ձեզ ասողը որտեղից գիտի, ես չգիտեմ դրա մասին։ Հարցեր կան, գրեք, ստորագրեք, ձեզ կպատասխանեն, երևի այսօր իրիկուն կամ վաղը առավոտը։ Եթե դուք ոչինչ չգիտեք, այդ դեպքում ինչու եք հիմա հարցազրույց տալիս։ Դուք եք ինձանից հարցազրույց վեկալ։ Դուք եք կանգնել, ասում եք, Ես ձեր հետ вообще չէի ուզում խոսալ, ես այն տղու հետ էի խոսում։ Դե գնացեք, խոսեք։ Դուք գնացեք, ես խի գնամ։ Հիմա Ոչինչ չգիտեք, ոչ ներկայանում եք, ոչ ասում եք ով եք, ոչ խնդրի լուծումը գիտեք, ոչ գիտեք վերջը ինչ է լինելու այս Խնդրի լուծումը չգիտեմ որն է, ես ասում եմ, այս մարդկանց ինչ է առաջարկվել, չեք լսում դուք ինձ։ Բայց դուք ասում եք չգիտեք, վերանորոգվելուց հետո Բայց պատասխան տվողը ես չեմ, պատասխան տվողը տնօրեններն են, սեփականատերերն են։ Դուք հիմա այստեղ վաճառքի կետ ունեք։ Չէ, ես չունեմ վաճառքի։ Ո՞վ եք։ Տնօրենների խորհրդից եք։ Ադմինիստրացիայից եմ։ Անուն ազգանուն։ Խոսանք, ապեր, սպասի։ Ինչի համար։ Ինչի համար։ Հանրության առաջ հիմա հարցազրույց։ Ես հանրության առաջ չեմ տալի, դուք եք ձեր միկրոֆոնները բերել, մոտիկացրել ինձ։ Քաղաքացիներին ասում եք, աշխատակիցներին ասում եք, որ իրենց տարածք են տալու եւ այլն։ Պատասխանատու հայտարարություններ եք անում, բայց չեք ներկայանում։ Չգիտենք Որ ով եք։ ներկայացա, իմ հայտարարությունների մեջ բան ա փոխվելու։ Ինձ ստեղ ով գիտի լուրջ է ընդունում։ Հաստատ համոզված եղեք։ Ինձ պետք չի դուք լուրջ ընդունեք։